Լրատվական ռադիոն ներկայացնում է։ Մեզ առաջարկվում է առանց ոչ մի բանի հանձնել, իսկ բանը փոխզիջում բառը հասկանում են այն մարդիկ, ովքեր որ մեզ փոխզիջում են առաջարկում այն երկրի հետ, որը ընդհանրապես զիջելու ոչ մի բան ցանկություն չունի։ Ես հայրենից բավականին հեռու եմ, գրագետ հայրենից, էն էլ ես հասկանում եմ, փոխզիջում նշանակում է ես տամ, ինձ տան։ Իսկ եթե մենակ ես եմ տալի, այ հարգելի բանասեր ջան, դա փոխզիջում չի, դա նշանակում է պարտվողականություն, որը կբերի 100 տարի առաջ եղածի կրկնություն։ Իսկ ես արդեն մոտ 27 տարի է, 28 տարի է, երդվել եմ, որ նման բաների դեմ պայքարելու եմ։ Իմ գլխի մեջ կա մի լոզունգ՝ այլևս երբեք, նկատի ունենալով հայերի ցեղասպանությունը։ Այդ դուք հիմա այդ այլևս երբեկի դեմ եք պայքարում։ Ուրեմն ես ոչ մի թիզ հողականս, այլևս երբեկականս պնդում եմ։ Հաղորդումն ամբողջությամբ հասանելի է Լրատվական ռադիոյի բաժանորդներին։ Բաժանորդագրվեք 1, 6 կամ 12 ամսով եւ ստացեք այս եւ բոլոր մնացած մեր ռադիոհաղորդումները նաև դիտելու հնարավորություն։ Բաժանորդագրությունից առաջացող հասույթը Լրատվական ռադիոյի ֆինանսական անկախության եւ խոսքի ազատության երաշխիքն է։